Մարդկային ճանաչողության ամենաբարդ, դժվարին, բայց եւ ամենահետաքրքիր տիրույթներից մեկը հոգեկանի եւ դրա դրսեւորումների ոլորտն է։ Հիմքում հոգի հասկացությունն է, որը ինքնին եւս փիլիսոփայության պատմության ընթացքում տարբեր մեկնությունների միմյանց բացասող, բայց եւ միմյանց լրացնող մեկնաբանությունների արժանացել։ Հոգի հասկացությունը փիլիսոփայության պատմության մեջ անտիկ շրջանում մեկնաբանվել է որպես մարդուն, կենթանուն, բույսին ակտիվություն տվող կենսական ուժ, որը հեռանում է մարմնից նրա մահվան դեպքում։ Նկատի ունեմ անիմիզմի, հիլոզոիզմի ուսմունքներն ու տեսությունները, որոնք մարդկային որակներ են վերագրում նաև կենթանական աշխարհի ներկայացուցիչներին եւ անորգանական բնությանը։ Անտիկ փիլիսոփայության մեջ, մասնարապես հունական փիլիսոփայությունը, նկատի ունեմ, հոգին մեկնաբանվել է որպես կենթանի մարմնին հատուկ նրա գիտակցական եւ զգայական որակները պայմանավորող եւ նրանից անբաժան ակտիվ նախասկիզբ։ Արիստոտելը այդ երևույթը անվանում էր ենտելեխիա։ Արիստոտելը, հետևելով Պլատոնին, իր ուսուցչին, որը եւս հոգու երեք մակարդակները առանձնացնում, ցանկական, ցասմական եւ բանական մասերը, առանձնացնում է Արիստոտելն էլ հոգու երեք մակարդակներ՝ բուսական մաս հոգու, կենթանական հոգի եւ բանական մաս հոգու, որը մտածելու, գիտակցելու մարդու կարողություններն է պայմանավորում։ Եվ եթե առաջին երկուսը մարմնի մահվան հետ միասին եւս հեռանում են նրանից, ապա վերջինը, որն Արիստոտելենուս է անվանում, հավերժական բնույթ ունի։ Հոգին մեկնաբանվում է նաեւ փիլիսոփայության պատմության մեջ որպես համաշխարհային ոգի կամ բանականություն, ինչպես Հեգելն է, Գեորգ Հեգելն է վարվում։ Իսկ մարդկային հոգին դիտարկում է որպես նրա մասնիկ, մասնավոր դրսևորում։ Այս հասկացությունը, հոգի հասկացությունը, տրվել է նաև նյութապաշտական, գաղափարապաշտական, իրացիոնալիստական մեկնաբանություններ։ Գրեհիկ մատերիալիզմի ներկայացուցիչները հոգեկան գործունեության ձևեր անմիջական կախվածության մեջ են դնում ֆիզիոլոգիական գործընթացներից եւ անալոգիա են կառուցում, ինչպես լյարդը լեղի արտադրում, այդպես էլ ասում են ուղեղը մտածողությունը արտաբերում, կամ մտածողությունը եւ գիտակցական հոգեկան որակները նույնացնում էին երկրի վրա թափառող մշուշին, մագնիսի շուրջ եղած մագնիսական դաշտին։ Նոր եվրոպական փիլիսոփայության մեջ հոգի հասկացությունը սկսում է գործածվել մարդու ներաշխարը եւ ինքնագիտակցությունը բնութագրելու համար։ Իսկ արդեն 19-րդ դարից սկսած փիլիսոփայական, նաեւ հոգեբանական վերլուծություններում հոգի հասկացությունը զուգընթաց սկսում է ավելի ու ավելի հաճախ հանդիպել հոգեկան հասկացությունը։ Իդեպ հոգեկանի առումով, սահմանման առումով առավել մատչելի եւ միանշանակ կարող է լինել դրա ինդուկտիվ մեկնաբանությունը, այսինքն մասնավոր դեպքերը թվարկող սահմանումը։ Այդ իմաստով հոգեկանի դրսևորման ձևեր են մտածողությունը, բանականությունը, հիշողությունը, երևակայությունը, կամքը, զգացմունքներն ու զգայությունները, հույզերը, ապրումները, տրամադրությունը, բնավորությունը, խառնվածքը եւ այլն։ Այդուհանդերձ, անգամ այս թվարկումից հետո որոշ պարզություն մտցնելու պարագայում պիտի նկատենք, որ իրոք հոգեկանի ճանաչողությունը բարդ երևույթ է։ Ինչու՞, քանզի այստեղ ճանաչողության առարկան նույնանում է ճանաչողության մեթոդի հետ։ Հոգեկանի որակները ուսումնասիրում են հենց հոգեկան գործիքակազմով, մտածողությամբ, տրամաբանության, գիտակցության միջոցով։ Հայելին արտացոլում է այն ամենը, ինչ որ դրված է իր արչև, բայց չի արտացոլում իրեն ևս այդ պատկերի մեջ կամ իր թիկունքում եղած երևույթները։ Տեսանկարահանող սարքը արտացոլում է այն ամենը, ինչ որ դրված է օբյեկտիվի առաջ, տեղի ունենում օբյեկտիվից առաջ, բայց այդ նույն պատկերի մեջ տեսանկարահանող սարքը ինքն իրեն չի կարողանում արտացոլել։ Այնուամենայնիվ այդպիսի դժվարություն է նաև հառնում, երբ հոգեկան երևույթները փորձում է մարդն ուսումնասիրել իր մտածողության, բանականության շնորհիվ։ Նկատի ունենալով այդ բարդությունը, շվեցարացի նշանավոր հոգեբան Էմիլ Դյուբուարայմոնը մի պատկերավոր մեկնաբանությամբ է բացատրում երևույթը, ասում է ընդունել, որ մարդը կարող է ճանաչել իր հոգեկան երևույթները, նշանակում է ընդունել, որ ճահճում խրված ձիավորը, ինչպես բարոն Մյունհաուզենի դեպքում, իր գլխի մազերից քաշելով կարող է իրեն դուրս անել ձինել հետ։ Կամ շարունակում է Դյուբուարայմոնը,
ճանաչել, ընդունել, որ մարդը կարող է ճանաչել իր հոգեբանական, հոգևոր կարողությունները, նշանակում է ընդունել, որ մարդը կարող է իրեն տեսնել փողոցում քայլելիս, երբ դուրս էր նայում իր տան պատուհանից։ Այդուհանդերձ փիլիսոփայությունը փիլիսոփայություն չէր լինի, եթե մեթոդաբանական գործիքակազմ չառաջարկեր հոգեկան երևույթների ուսումնասիրության համար։ Այսօր շատ են հոգեբանական դպրոցները, որոնց ակունքները բնականաբար գալիս են փիլիսոփայությունից, բայց դրանց երկուսի վրա թերևս արժի այս պարապմունքի շրջանակներում մի փոքր կանգ առնել։ Փիլիսոփայության պատմության ընթացքում ձևավորված հզոր մեթոդաբանական հիմքերը, որի վրա այսօր նաև բավականին ազդեցիկ հոգեբանական դպրոցներ կան, շատ են իսկ դրանցից այսօր քննարկվելիքը ինտրոսպեկտիվ և բիհևիորիստական հոգեբանությունների հիմքում ընկած մեթոդաբանությունն է։ Առաջինի առումով ինտրոսպեկցիա, դե ինտրոսպեկցիա երկու բառերից է բաղկացած, ինտրոներս եւ սպեկցիո, որ նշանակում է նայել, հայել։ Ինտրոսպեկտիվ մեթոդի ձևավորման առումով առանձնապես արժեքավոր էին Ռենե Դեկարտի, ֆրանսիացի մտածող Ռենե Դեկարտի փիլիսոփայությունը, որն ընդգծում էր սեփական հոգևոր երևույթների ճանաչողության անմիջական, ինտուիտիվ առումով վստահելի լինելու հանգամանքը։ Անգլիացի Ջոն Լոկի փիլիսոփայությունը, որն առանձնացնում էր ներքին եւ արտաքին փորձը, նշելով, որ առարկաների շատ բնութագր էր մեր ներքին ընկալման, տպավորության եւ դրանք իմացության օբյեկտներին վերագրելու, մեր կողմից օբյեկտներին վերագրելու արդյունք են։ Եվ վերջապես անգլիացի մեկ այլ նշանավոր փիլիսոփայի Դավիթ Հյումի աշխատությունները, հոգեկան երևույթներին նվիրված նրա հետազոտությունները, որոնք հիմք դարձան ինտրոսպեկտիվ կամ ներհայեցողական հոգեբանության ձևավորման առումով։ Այս արդեն 10-րդ դարավերջ, 20-րդ դարասկզբի նշանավոր դեմքերից են Վիլհելմ Վունտը, Էդվարդ Թեչեները եւ այլն։ Մյուս ուղղություն, իդեպ ինտրոսպեկտիվ մեթոդաբանությունը տարբեր իրավիճակներում սեփական հոգեվիճակների ապրումների մեկնաբանության վրա ձևավորված մեթոդաբանական սկզբունք է։ Մյուսը վարքաբանական մոտեցումն է, որ ավելի բնորոշ է ամերիկյան մտածելակերպին, եթե առաջինը ավելի շատ եվրոպական մտածելակերպին եւ ակունքներին համահունչ է, ապա երկրորդը, որն ունի բացատրական գործառույթներ, բիհևիորիզմն է կամ վարքաբանությունը։ Դրա ակունքները գալիս են պոզիտիվիզմի եւ պրագմատիզմի փիլիսոփայական ուղություններից։ Բիհևիորիստական կամ վարքաբանական ուղղության ակունքում ընկած են պոզիտիվիստ մտածող Ջոն Բրոդերս Ուոտսոնի հետազոտությունները, նշանավոր դեմքերից մեկն էլ Էդվարդ Լի Թորնդայքն է։ Աստվածաշնչյան մի հայտնի սկզբունք կա, նրանց պտուղներով կճանաչեք նրանց։ Բիհևիորիզմի կամ վարքաբանական մեթոդի սկզբունքն էլ հար եւ նման է այդ բանաձևումին։ Ուսումնասիրելով մարդու տարբեր վարքի դրսևորման տարբեր ձևերը տարբեր իրավիճակներում, փորձում են կռահել, թե վարքի այդ ձևերի հիմքում ինչպիսի հոգեբանական մեխանիզմներ են ընկած։ Օրինակ, ինչպես է մարդը ծիծաղում, ինչպես է լաց լինում, ինչպես է բանավիճում։ Խորեգրաֆիայի ընկերների մասնագետ ընկերներիցս մեկը նկատում է, որ կարելի է մարդու հոգեկանը նրա մտածողության, գիտակցության, ենթագիտակցության որակների մասին դատողություններ անել, նաև պարելու նրա կարողությունը վերելուցելու, երաշտական հակումները վերելուցելու միջոցով։ Ոմանք նկատած կլինեն երևույթ, երբ բարենպաստ եղանակին երիտասարդների խումբը իր պարապարորյան լցնելու համար խմբվել եւ կատակում է։ Ստացվում է նաև իրավիճակ, երբ մրցակցում են կատակող երիտասարդները ծիծաղելու իրենց դիապազոնի հնարավորությունները դրսևորելու առումով։ Փորձում են այնպիսի մի օրիգինալ ձայնով ծիծաղել, որ մյուսների մոտ չէր ստացվում, դրանով առանձնանալով խմբում։ Իսկ մյուսի մոտ, որին դիապազոնի սպեկտրը չէր երիկում, միտք եղանում մի հատ էլ պպզել վեր կենալ ծիծաղելու պարակային։ Իհարկե, դիտողականություն եւ որոշակի փորձառություն ունեցող մարդու մոտ դա կարող է կարեկցանքի զգացում առաջացնել կամ խորը գնացող վերելուցությունների հիմք էլ դառնալ։ Հիշեցի մի հետաքրքիր դրվագ, երբ նոր ազգային ազատագրական զարթոնքը 80-ականների վերջին Հայաստանում թափ էր հավաքում, մենք ուսանողներս եւս մասնակցում էինք բնականաբար այդ շարժումներին եւ արդեն շաբաթներ շարունակ դասադուլ էինք հայտարել։ Ծանոթացանք միտինգներում մի Մոսկվայից վերադարձած
սոցիալապես ապահովված ընկերոջ հետ, որը առաջարկեց հետևյալը, ասեց, դուք խիլացի ուսանողներ եք, դասին չգնալով շատ բան բաց եք թողնում, հատկապես նկատի ունենալով, որ փիլիսոփայության, սոցիոլոգիայի, հոգեբանության ֆակուլտետում եք ուսում առնում, ուզում եմ օգնել ձեզ։ Ես ձեզ կվճարեմ, որպեսզի սոցիոլոգիական հետազոտություն անեք եւ պատասխանեք իմ այն հարցերին, թե ովքեր են հիմնական մասնակիցները միտինգներին, ինչպիսին են դրանց ժողովրդագրական կազմը, ինչ տարիքի մարդիկ են, ինչ գիտակցական կամ կրթամակարդակ ունեն, ինչպիսի զբաղմունքի տեր են։ Մենք մտածեցինք, որ հնարավոր է այդպիսի գործ անել եւ միտինգներին մասնակցել եւ հետազոտական փոքրիկ ծրագիր իրականացնել, որը հետո գուցե նաեւ դիպլոմայինի կուրսայինի հիմք կարող էր դառնալ։ Սրճարանում հաշվարկեցինք ընկերներով, թե մոտավորապես 500 մարդու հարցում անկետավորման միջոցով հարցում անցկացնելու համար որքան գումար պետք կլինի, թղթերը բազմացնելու, վերելուծելու, համակարգչային մշակման ենթարկելու համար առաջարկեցինք հաջորդ օրը, ինքը մերժեց, ասեց, շատ եք ասում, դրա կեսը կտամ գումարի։ Մենք էլ հրաժարվեցինք, դատեցինք, որ մի 10-12 հոգի պիտի ներգրավեինք այդ գործի մեջ, հրաժարվեցինք, բայց մեր ավակ ընկերներից մեկը, ցավոք արդեն լուսահոգի, որը սոցիոլոգիայի ոլորտում հայտնի մասնագետ էր, մոտեցավ մեր զրույցից հետո այդ ընկերոջը եւ առաջարկեց հետեւյալը, ասեց, ուսանողների պահանջած գումարի կեսը տվեք ինձ, ես ձեր հարցերին կպատասխանեմ, այսինքն ստացվեց, որ մեր պահանջածի կեսի կեսը, 1/4 ընդամենը ուզեց։ Բայց ի զարմանս մեզ առանձնացան, զրուցեցին եւ Մոսկվայից եկած մեր հայրենակիցը նրան կանխավճար թողնելով հեռացավ։ Շրջապատեցինք մեր ավակ ընկերոջը, սկսեցինք Արցախից տանել, որ մենք 10-12 հոգով դժվարանում էինք 4 անգամ ավել գումարով այդ գործը անել, ինչպես ինքը միայնակ կարող է այնել 4 անգամ պակաս գումարով այդ հարցերի պատասխանները գտնել հետազոտելու եղանակով։ Զարմանալի էր նրա մեկնաբանությունը, ինքը ասեց, ես վատառողջ եմ, գիշերները չեմ քնում, գիշերները դուրս պիտի գամ եւ օպերայի հրապարակում զբոսնեմ։ Դե մեր զարմանքը ավելի մեծացավ, քանզի օպերայի հրապարակում գիշերները քիչ մարդիկ էին մնում, նստածույց անողներն էին միայն եւ հացադուլ անողները, որոնք գիշերում էին օպերայի հրապարակում։ Բայց հետաքրքիր բացատրություն տվեց, ասեց, ես այդ մարդկանց հետ չեմ զրուցելու, ես ուսումնասիրելու եմ հրապարակում թողած աղբ զիբիլը։ Եվ եթե այնտեղ արևածաղիկի կճեպները շատ են, աղբը թափթփված է հրապարակում, նշանակում է հավաքվածները թույլ մոտիվացիա ունեն, կրթամակարդակի ցածր որակներ ունեն, առավել երիտասարդ մարդիկ են, եկել են ժամանցի հետաքրքրությունից դրթված եւ ձերքի հետ նաեւ միտինգներին են մասնակցում։ Միջդեռ եթե աղբամանները լիքն են եւ շրջապատը մաքուր է, դա նշանակում է ավելի տարեց մարդիկ են, տարիքային ավելի բարձր ցենզ ունեցող մարդիկ են, ավելի բարձր գիտակցական կրթամակարդակ ունեն եւ այլն։ Շատ հետաքրքիր զրույց էր մեր ավակ ընկերոջ հետ եւ այսօրվա մեկնաբանությունները բիհեվիորիզմի կապակցությամբ կարծում եմ այդ առումով շատ տիպական են։ Առիթ ունեցա վերջերս հումորային հաղորդումներից մեկը դիտելու, հրավիրված էին արվեստի մշակույթի երիտասարդ գործիչներ, հերթական հաջող հումորային համարից հետո առջևում նստած ընկերներից մեկը կողասահքով ընկավ աթոռից գետին եւ մեջքի վրա պարկած ձեռքերն ու ոտքերը օդի մեջ թափահարելով սկսեց ծիծաղել։ Բնականաբար այսպիսի երևույթները վարքի դրսևորումները վիճելիս, ծիծաղելիս, լաց լինելիս որոշակի պատկերացումներ են փոխանցում հոգեբանին, փորձառու մարդուն, դիտարկվող օբյեկտ հանդիսացող, ասած դիտարկման օբյեկտ հանդիսացող մարդու հոգեվիճակի, գիտակցական մակարդակի, բնավորության խառնվածքի մասին եւ այլն։ Ժամանակակից, նաև փիլիսոփայության պատմության մեջ եղած մոտեցումները կարելի է բաժանել առաջին մոտեցմամբ՝ լայն եւ նեղ ըմբռնումների։ Առաջին մոտեցման համաձայն կամ նեղ ըմբռնման համաձայն նույնացվում են հոգեկան եւ գիտակցական հասկացությունները։ Բնականաբար ամեն մի գիտակցական երևույթ հոգեկան է, բայց այս տեսակետի կողմնակիցները հոգեկանի տիրույթը բովանդակությունն ու ծավալը սպառում են գիտակցություն հասկացությամբ, այսինքն գիտակցականից դուրս այլ հոգևոր երևույթներ գոյություն չունեն։ Թերևս կարելի է որոշ մեկնաբանություններ ներկայացնել այդ կապակցությամբ, շատ գործողություններ կատարում ենք երբեմն այո ոչ լիարժեք կշռադատելով, չհաշվարկելով գործողությունների հնարավոր հետևանքները, իմպուլսիվ վարք ենք դրսևորում տարբեր իրավիճակներում, օրինակ խեղդվողին փրկելիս
փրկարարը երկար չի մտածում իր արարքի սեփական առողջության համար ունեցած հետևանքների համար կամ հրդեհի միջից իր բարեկամին դուրս հանելու դեպքում չի մտածում իր առողջության վնասների մասին։ Բայց միևնույն է, այս բարոյական որակները, որոնք ստիպում են մարդուն կամ դրդում են այդպիսի քայլ կատարելու, պարզվում է նաև դաստիարակության, կրթության, բարոյական արժեքների գիտակցաբար ընկալման, մշակման, բյուրեղացման արդյունքում կարող են դրսևորվել։ Ինչևէ, այդ տեսակետը, որը նույնացնում է գիտակցականի և հոգեկանի հասկացությունները, հանդիպում է ֆրանսիացիներից Ռենե Դեկարտի մոտ, Ֆրանց Բրենտանոյի մոտ, 19-րդ դարի գերմանացի 19-րդ դարավերջ 20-րդ դարասկզբի այս մտածողի մոտ։ Սովետական հոգեբանության մեջ այդ տեսակետը պաշտպանում էր նաև պրոֆեսոր Պավել Յակոբսոնը։ Բայց փիլիսոփայության պատմության ընթացքում բնականաբար ավելի շատ է հանդիպում լայն ըմբռնումը, որի համաձայն հոգեկան ավելի լայն հասկացություն է, քան գիտակցականը։ Եվ որի համաձայն գիտակցականից դուրս հոգեկանում գոյությունն են նաև այլ շերտերու մակարդակներ։ Այդպիսին է, օրինակ, Պլատոնի, Օգոստինոս երանելու մոտեցումը, որոնք հոգեկանը նույնացնում են մի հսկա շենքի կամ քարանձավներ ունեցող ժայռի, որտեղ քարանձավների մի մասում ջահեր են դրված, լուսավոր են այդ քարանձավները, իսկ մի մասում էլ բացակայում է լույսի աղբյուրը։ Այդ լուսավորված քարանձավները մեր գիտակցության ոլորտն են կազմում, իսկ ավելի մեծ ծավալ կազմող չլուսավորված հատվածը գիտակցականից դուրս գոյություն ունեցող հոգեկան երևույթներն են։ Այդ տեսակետը պաշտպանում է նաև Արիստոտելը, պաշտպանում է նաև Գոտֆրիդ Լայբնիցը, օրինակ Լայբնիցը պատկերավոր այսպես է բացատրում, ասում է՝ «Մեր գիտակցված պատկերացումները մութ պերցեպցիաների օվկիանոսից վեր բարձացող կղզիներ են, ապերցեպցիաների կղզիներ են»։ Հոգևոր մոնադների 3 մակարդակներ է առանձնացնում, մոնադներ, որոնք չեն տարբերում ճանաչողության առարկան շրջապատից և իրենցից, երկրորդ էտապում փոքրինչ լուսավորյալ գիտակցությանը մոտեցող մոնադներն են, որոնք տարբերում են ճանաչողության առարկան շրջապատող միջավայրից, բայց ոչ իրենցից, և երրորդում արդեն լուսավոր մոնադներն են կամ հոգևոր նախասկիզմները, որոնք ճանաչողության առարկան թե շրջապատից, թե իրենցից կարողանում են տարբերել։ Իմանուել Կանտն էլ, հետևելով Լայբնիցի և նախորդ թվարկած փիլիսոփաների տրամաբանությանը, նկատում է, որ մեր հոգու հսկայական քարտեզի վրա գիտակցությունը միայն լուսավորված սահմանափակ թվով կետերով կարելի է ներկայացնել։ Գիտակցությունը մեր հոգու հսկայական քարտեզի վրա միայն որոշակի լուսավոր կետեր է իրենից ներկայացնում։ Այս առումով հոգու և նրա մեջ եղած մակարդակների հարաբերակցության առումով շրջադարձային թերևս կարելի համարել գերմանացի մտածող Գուստավ Թեոդոր Ֆեխների մշակումները։ Ֆեխները եռամակարդակ այս գաղափարին կարծես մի սուարյուն տվեց։ Նա առաջարկեց գիտակցական շեմքի, գիտակցականի շեմքի գաղափարը և հոգեկանի ու սառցալեռի, այսբերգի հարաբերակցության օրինակը։ Նա ասում է, որ կա գիտակցական շեմք, որից վերև կատարվում են գիտակցական պրոցեսները, իսկ դրանից ներքև չգիտակցված, անգիտակցական երևույթներն են։ Մեր հոգեկանը նման է մի հեսկա սառցալեռի, որի միայն փոքր հատվածն է ծովի մակերևույթից վերև գտնվում։ Դա գիտակցականի կամ ինչպես գերմանալեզու մտածողներն անվանում են Բևուստզայնի գիտակցության շերտեր։ Ավելի մեծ ծավալ է կազմում այն հատվածը, որը մշտապես գտնվում է ծովի մակերևույթից ներքև և երբևէ վերև չի բարձանում։ Դա ուն Բևուստզայն է կամ անգիտակցականի մակարդակը։ Եվ կա մի հատված, որը ծովի ալիքների, քամիների տարբեր գործոնների ազդեցությամբ երբեմն վեր է բարձանում ծովի մակերևույթից կամ հոգեկանի առումով դառնում է գիտակցության փաստ, երբեմն էլ ընկղվում մակերևույթից ներքև թաքնվելով գիտակցության ուշադրությունից, այդ հատվածն էլ նա անվանում է ենթագիտակցականի շերտ։ Ինչ բան է գիտակցությունը, մինչ այդ էլ տարբեր սահմանումներ տրվել էին այս կապակցությամբ։ Օրինակ, գիտակցությունը մարդկանց հատուկ և խոսքի հետ կապված ուղեղի ֆունկցիան է, որը դրսևորվում է իրականության նպատակաուղված և ընդհանրացված արտացոլման, գործողությունների նախապես մտովի կառուցարկման, դրանց արդյունքների կանխատեսման, մարդու վարքի բանական կարգավորման և ինքնավերահսկման ձևերով։ Մի ավելի կարճ սահմանում ևս, գիտակցությունը բանական մտածողության վրա հիմնված հոգեկան արտացոլման բարձրագույն ձև է, որն ունի նպատակադիր և ստեղծագործական բնույթ։ Բայց ինչ է անգիտակցականը, ինչ է ենթագիտակցականը։ Գուստավ Թեոդոր Ֆեխները երկու հետաքրքիր գաղափար առաջարկեց, որ անգիտակցականում կան բնազդներ,
որոնք կառավարում են կամ ներգործում են մեր գիտակցական վարքի վրա, անտեսանելի ձերքի անալոգիայով, եւ կան չգիտակցված զգայություններ։ Ես դրանք կանվանեմ թույլ գրգիրով ինֆորմացիաներ կամ թույլ գրգիրներ, որոնք չեն հասնում գիտակցության փաստ դառնալու աստիճանի, բայց միևնույն է, ենթագիտակցականի միջոցով ազդում են մեր վարքի վրա։ Ֆեխներից հետո հոգեկանի գիտակցական, ենթագիտակցական, անգիտակցական մակարդակների փոխհարաբերությունները վերհանելու, դրանցում եղած մեխանիզմները մեկնաբանելու առումով մեծագույն ներդրում ունեցավ ավստրիացի հոգեբան Զիգմունդ Ֆրեյդը, որը հեղինակն է հոգեվերլուծություն, ֆսիխոանալիզ կոչվող տեսության։ Ֆրեյդի մեծությունը նրանում է, որ բացահայտեց ենթագիտակցականի, անգիտակցականի թաքնված երևույթները եւ ցույց տվեց դրանց ազդեցությունը գիտակցականի վրա։ Իհարկե, Ֆրեյդի մեկնաբանություններում էլ կան այսօր վիճարկվող մոտեցումներ, սահմանումներ, ձևակերպումներ, բայց Ֆրեյդի մեծության վկայություններից մեկն այն է, որ նրանից հետո եղած հոգեբանական տեսությունները այս կամ այն կերպ հաշվի են նստում, կամ քննադատում են Ֆրեյդին, կամ էլ շարունակում են Ֆրեյդի գործը։ Ժամանակին Կանտի մասին հայտնիներից մեկն ասում էր, դուք կարող եք Կանտին համաձայն լինել, նրան դեմ էլ կարող եք լինել, բայց առանց Կանտի լինել չեք կարող։ Ժամանակակից հոգեբան խնդիրներն հետազոտող փիլիսոփաների եւ հոգեբանների մասին էլ թերևս նույնը կարելի ասել, որ կարող են Ֆրեյդին դեմ լինել, համաձայն լինել, բայց առանց Ֆրեյդի լինել չեն կարող։ Օրինակ, ինչ դրվագների կապակցությամբ է, որ Ֆրեյդը քննադատության է արժանանում։ Ֆրեյդը, ինչպես եւ Ֆեխները, պնդում էր, որ անգիտակցականում կան վնասներ, որոնք որոշակիորեն ազդում են գիտակցական գործնեության վրա։ Եվ այդ վնասների երկու խումբ է առանձնացնում Ֆրեյդը։ Մի կողմից դեստրուկտիվ, մահվան վնասն է, ագրեսիայի վնասն է, կործանելու վնասն է, մյուս կողմից դերևս կոնստրուկտիվ, կամ ինչպես ինքն է ասում, կյանքի վնասներն են, սիրո վնասն է, բազմացման վնասն է։ Եվ այս երկուսի մեջ գերակայությունը, նախապատվությունը տալիս է սիրո բնազդին։ Օրինակ, բնազդի եւ վարքի կապի տեսակետից գտնում է, որ սադիզմի հիմքում ընկած է մահվան բնազդը։ Սադիստը հաճույք է ստանում տանջանքներին նայելով, այլ ավելի մեծ հաճույք է ստանում, երբ ինքը ուրիշին է տանջում։ Ինչևէ, նախապատվությունը տալիս է կյանքի կամ սեռական վնասներին։ Իհարկե, որոշակի խմբի համար Ֆրեյդի այս մեկնաբանությունները, օրինակ պատանիների, երիտասարդների համար գուցե եւ անկալելի կլինեն, բայց երբ տարածում ենք այդ մեկնաբանությունները հասարակության վրա ընդհանրապես, այստեղ Ֆրեյդի տեսությունը դառնում է որոշակիորեն նաեւ քննադատելի։ Օրինակ, չի կարելի 90 անց մարդկանց մասին եւս ասել, որ նրանց վնասների վնասը կամ առավել գերակայող վնասը սեռական բազմացման վնասն է, ուրիշ խնդիրներ կան, ինքնապահպանման վնասն է գուցե այստեղ առաջնային դարձել։ Բայց այդուհանդերձ շատերը քննադատում են Ֆրեյդին նաև օրինակ նրա Էդիպի կոմպլեքսի կապակցությամբ։ Էդիպ արքայի գաղափարը Սոֆոկլեսի ողբերգությունից է վերցրել Ֆրեյդը, որի սյուժեն այսպիսին է, շատերը գուցե ճանոթ են։ Էդիպը դաժան ճակատագրի էր արժանացել աստվածների կողմից, հանգամանքների բերումով, չգիտակցելով սպանել էր իր կենսաբանական հորը, ամուսնացել կենսաբանական մոր հետ, արունապղծություն էր տեղի ունեցել, որը հետո բացահայտվելուց հետո հոգեխռովմունքի մեջ ընկավ Էդիպը, կուրացրեց իրեն, մայրը ինքնասպան կամ մայր կինը ինքնասպան եղավ եւ այլն։ Նո այստեղ սյուժեն հետաքրքիր չէ, այլ Ֆրեյդի կոնցեպցիայի մեկնաբանությունը։ Ֆրեյդը գտնում է, որ փոքր տարիքում երեխաների մոտ սեռական հետաքրքրության օբյեկտ են հանդիսանում իրենց ծնողները՝ տղայի համար մայրը, աղջկա համար բնականաբար հայրը։ Ձգտում ունի տղան անգիտակցական մոր նկատմամբ եւ որոշակի ագրեսիա ու մրցակցություն հոր նկատմամբ, նույնը նաեւ աղջկա պարագայում նույն համանմանությամբ։ Իհարկե, օրինակներ էլ կարելի է ներկայացնել այս կապակցության, ոմանք նկատած կլինեն, երբ աղջնակը հոր ձեռքը բռնած այգում քայլում է, հայրը սկսում է հետաքրքրվել որևէ հետաքրքիր մի տիկնոջ անձով, փոքրիկ աղջնակի մոտ դեպրեսիայի դրսևորումներ են ի հայտ գալիս, անհանգստություն է ի հայտ գալիս, կամ տղան իր ուրիշ տղամարդու հետ պարող որ հանգամանքի կապակցությամբ կարող է ընդվզել կոնֆլիկտի իրավիճակ ստեղծել։ Եթե հետևենք Ֆրեյդի մեկնաբանության, ապա այստեղ գործ ունենք խանդի դրսևորման հետ։ Ոմանք գուցե համաձայնեն նման մեկնաբանության հետ, իսկ շատերը գուցե ոչ,
ես էլ թերևս այդ շատերի թվում, պիտի նկատենք, որ այնուհանդերձ բացարձակ մոլորություն չի լինում, միշտ ցանկացած մոլորության հիմքում, որն արժանի է քննարկման, կա ռացիոնալ հատիկ։ Թերևս այդ նույն հոգեվիճակները փոքրիկների մոտ կարելի է բացատրել նաև ձեռքբերման բանաստով։ Նույն դիսկոմֆորտի եւ դեպրեսիայի մեջ կարող էր հայտնվել երեխան, եթե ուրիշի ձեռքին տեսներ իր սիրած խաղալիքը։ Հետեւաբար գուցե նաև այստեղ ավելի շատ սեփականատիրական իրավունքն է խոսում։ Բայց ռացիոնալ հատիկ թերևս Ֆրեյդի այս մեկնաբանության մեջ կարելի է նկատել այն իմաստով, որ հակառակ սերի ներկայացուցիչների մեջ փնտրտուք անելիս, ծանոթանալիս, իբրև այդ սերի ներկայացուցչին գնահատելու ենթագիտակցական չափանիշ մարդու մոտ հանդիսանում է սեփական ծնողը, աղջկա համար հայրը, պատանու համար մայրը, եւ ինչքան երիտասարդը ավելի նման է օրիորդի հորը իր սոցիալական կարգավիճակով, մտածելակերպով, արժամակարգով, աշխարհայացքով, այդքան ընկերություն անելու հնարավորությունները ավելի մեծ են։ Ինչքան տարբեր են, այդքան ավելի պակասում է այդ հնարավորությունը։ Ոմանք կարող են ասել, իսկ եթե ծնողը Աստված մի առասպե բացասական կերպար է, այս դեպքում նույնպես սկզբունքը մնում է, միևնույն է, չափանիշը մնում է ծնողը։ Բացասական կերպարի դեպքում, որքան հակառակ սերի ներկայացուցչի տարբերություններն ավելի շատ են բացասական կերպար հանդիսացող ծնողից, այդքան շանսերն ավելի մեծանում են։ Ինչևէ, այս Ֆրեյդին քննադատելու կամ նրան դրվատելու մասնագիտական հնարավորությունները թողնենք մասնագետ հոգեբաններին, իսկ ես ուզում եմ անդրադառնալ անգիտակցականի հետ կապված որոշ մեկնաբանությունների։ Եվ այդ մեկնաբանությունները դասակարգենք երկու խմբի։ Անգիտակցականի սոսկ նեգատիվ մեկնաբանություններ, որոնք անգիտակցականը բացատրում են գիտակցականից դուրս լինելու հանգամանքը շեշտադրելով, ինչպես օրինակ Գոտֆրիդ Լայբնիցը, Ֆրիդրիխ Բենեկեն, և երկրորդ խումբը կազմում են հիպերբոլիզացված մեկնաբանությունները, որոնք առավել բնորոշ են իրացիոնալիստ մտածողներին, 19-20-րդ դարի մտածողներին՝ Ֆրիդրիխ Շելինգ, Յոհան Ֆիխտե, Արթուր Շոպենհաուեր և իհարկե Էդվարդ Հարտման։ Հարտմանը մի հետաքրքիր աշխատություն ունի անգիտակցականի փիլիսոփայությունը 19-րդ դարավերջին լույս տեսած, որտեղ բոլոր գոյերի հիմքը հոգևոր անգիտակցական ունիվերսալ սկիզբը համարում է կամքի և գաղափարի բացարձակ միասնություն կազմող, ներդաշնակություն կազմող հոգևոր անգիտակցական սկիզբը։ Դիտարկում է ենթագիտակցականի 20-ից ավելի տեսանկյուններ, որոնք ընդգրկում են և ոգու, և օրգանական կյանքի ոլորտները։ Հարտմանը իր ուսմունքը հասցնում է անգամ մինչև բանփսիխիզմի։ Աշխարհի կյանքը ոչ բանական, սակայն նպատակադիր գործընթաց է նրա։ Նպատակադիր գործընթաց, որտեղ գիտակցությունը համաշխարհային կամքի ձեռքին սոսկ գործիքի դեր է կատարում։ Անգիտակցականը մեկնաբանվում է որպես բնազդում դրսևորվող կենսական ուժ, ռեֆլեկտոր շարժումներում, որպես բնության կազդուրող սկիզբ։ Բացահայտվում է զգացմունքներում, բարոյականության մեջ, մարդուն դեպի գեղեցիկն ու երջանկությունը մղող, լեզուն և կրոնը ստեղծող, նկարիչների, պոետների ստեղծագործական որակները ոգեշնչող, գիտության մեջ հայտնագործությունների մղող և ընդհանրապես համաշխարհային արարման գործընթացն ուղղորդող սկիզբ։ Անգիտակցականը փաստորեն աննկատ կերպով ուղղորդում, ղեկավարում է ոչ միայն անորգանական, կենսաբանական երևույթներում տեղի ունեցող գործընթացները, այլ նաև բնականաբար մարդկային բանականությունը։ Կան նաև գիտակցականի ու անգիտակցականի մեկնաբանության կապակցությամբ ախտաբանական երևույթների հետ զուգահեռ պարունակող որոշ մեկնաբանություններ։ Օրինակ Վիլհելմ Վունտը հոգեկան գործունեությունը որպես կանոն դիտարկում է իբրև անգիտակցական երևույթ։ Եվ այդ երևույթը հոգեկան գործունեությունը գիտակցում է ըստ նրա խախտումների, խանգարումների հետևանքով ի հայտ եկած կոնֆլիկտների շնորհիվ։ Միջդեռ ֆրանսիացի հոգեբան Պիեր Ժանեն ենթագիտակցությունը գիտակցող եսի, այսինքն գիտակցությունը կոորդինացնող գործունեության թուլության արդյունք է համարում հոգևոր դեգրադացիայի, օրինակ հիվանդության հետևանք։ Ֆրեյդից հետո հոգեկանի տարբեր մակարդակների գիտակցական, ենթագիտակցական, անգիտակցական շերտերի միջև կապերը բացահայտող հետաքրքիր ուսմունքներ են զարգացրել նաև 20-րդ դարի նշանավոր մտածողներ Ալֆրեդ Այերը,
ով հոգևոր գործունեությունը մեկնաբանում է գլխավորապես իբրև թերարժեքության բարդույթի եւ իշխելու կամքի միջև եղած պայքարի, կոնֆլիկտի ու ավերժական պայքարի իրողություն։ Կարլ Յունգը, ով առաջարկում է կոլեկտիվ անգիտակցականի մետակրքիր տեսություն, եւ իհարկե գերմանացիներից Էրիխ Ֆրոմը, որը առաջարկում է սոցիալական անգիտակցականի իր կոնցեպցիան։ Այդուհանդերձ, հաշվի առնելով փիլիսոփայության եւ հոգեբանական տեսություններում եղած ժառանգությունը, փորձենք որոշ մեկնաբանություններ հասկանալի մեկնաբանություններ առաջարկել ենթագիտակցականի եւ գիտակցականի հիմքում եղած բաղադրիչների, այն հոգեբանական մեխանիզմների մասին, որոնք լցնում են ենթագիտակցականի ու անգիտակցականի շերտերը։ Իհարկե, անգիտակցական մակարդակում կան բնազդներ։ Բազմացման բնազդը, որը կարևորում էր Ֆրեյդը, սնվելու բնազդը, ինքնապահպանման բնազդը, կան նաև սուբլիմացված բնազդներ, որոնց կարևորությունը ևս Ֆրեյդը մեկնաբանում է։ Օրինակ, նույն եթե Ֆրեյդի տրամաբանությամբ առաջնորդվենք, ապա բազմացման բնազդը, որը անգիտակցական մակարդակում եղած խթաններից մեկն է, որը կարող է ազդել եւ ազդում է մեր վարքի վրա, փորձում է թափանցել գիտակցական մակարդակը։ Բայց Ֆրեյդը անձի կառուցվածքում երեք բաղադրիչներ էլ է առաջարկում այս բուրգի սկզբունքով, անալոգիայով։ Կա իդ, նա, որը բնազդների տիրույթն է, անգիտակցականի տիրույթն է, կա սուպերեգո, գեր եսի մակարդակ, որը սոցիալական միջավայրի ազդեցությամբ ձևավորված արժեհամակարգն է նույնտագրում բովանդակում, ինչպես բարոյագիտակցությունը, իրավագիտակցությունը, սովորույթները եւ այլն, եւ այս երկուսի պայքարում ձևավորում է մարդու եսը, էգոն։ Բազմացման բնազդը փորձում է ազդել գիտակցականի վրա, բայց այնտեղից մերժում է ստանում, որովհետեւ անհատ ունի նաեւ բարոյագիտակցություն, իրավագիտակցություն, ենթակա է սովորույթների, ավանդույթների, բայց այդ բնազդը դուրս մղվելով գիտակցականից չի հայտնվում նորից անգիտակցականում կամ հոգեկան տիրույթից դուրս, այլ հայտնվում է ենթագիտակցական մակարդակում, որտեղ սուբլիմացվելով, փոխակերպվելուց հետո ստանում է գիտակցության կողմից թույլտվություն մարդու վարքի վրա ազդելու առումով։ Ինչպես, օրինակ, բազմացման բնազդը փոխակերպվում է սիրահարվածության հոգեվիճակի, էմոցիայի, եւ մարդը սկսում է ընկերություն անել, ծաղիկներ նվիրել, ծննդյան օրը նշել իր սիրելիալ անձնավորության, նշանադրություն գնալ, խնամախոսություն, նշանադրություն, ամուսնություն, որից հետո արդեն հասարակությունը ոչ միայն թույլ է տալիս, այլ նաեւ խրախուսում եւ պահանջում է այդ բնազդի ռեալիզացիան։ 7 որդով սեղան նստեք, շուտ արեք զավակներ ունեցեք, մեզ հայտնի բոլոր այս ցանկությունների եւ պահանջների տիրույթը, կարծում եմ, բոլորին է ծանոթ։ Կամ Ֆրեյդը նաև մեկնաբանում է չռեալիզացված սեքսուալ բնազդներով ստեղծագործական մղումները մարդկանց։ Ըստ նրա, սիրո մեջ անհաջողությունը կարող է հանգեցնել նաև ստեղծագործական մղումների։ Իդեպ, Ֆրեյդի այս մեկնաբանությունները բավականին լուրջ ազդեցություն են թողել նաև սոցիալական փիլիսոփայության նշանավոր դեմքերի վրա, ինչպես օրինակ Ուիլյամ Մակդաուգլի սոցիալական բնազդների տեսությունն է, որը հասարակական վարքի ձևեր, այդվում նաև զանգվածային իրադարձությունները եւս փորձում է բացատրել բնազդի վրա կառուցված սոցիալական գործոնի վերածված էմոցիաներով, ագրեսիայի բնազդով կամ ձեռքբերման բնազդով բացատրում է պատերազմները, մայրական սիրո բնազդով խաղաղության հաստատման գործընթացները, այդ մասին սոցիալական փիլիսոփայության շրջանակներում դեռ որոշ անհրադարձներ կանենք։ Էլ ինչ կան գիտակցականի եւ անգիտակցականի ոլորտում բնազդներից եւ փոխակերպված բնազդներից բացի։ Կան նաեւ դուրս մղված գաղափարներ, ախտաբանական հիշողություններ։ Իրավիճակներ են լինում, երբ մարդու կյանքում որոշակի տհաճ պրոցեսներ, դիպվածներ են տեղի ունենում։ Այդ դիպվածները, այդ տհաճությունը մարդուն թույլ չի տալիս ան խափան կազմակերպել իր հետագա գործունեությունը, եւ այդ դուրս մղման գործընթացը, որը Ֆրեյդը եւ նրա հետեւորդները նույնպես համարում են անգիտակցական մեխանիզմ, պաշտպանական կարծես գործառույթ է իրականացնում եւ մղում մարդուն մոռանալու այդ դիպածը։ Սակայն երբ գիտակցության վերահսկողական գործառույթները թուլանում են, դա կարող է լինել քնած ժամանակ, կարող է լինել որոշակի հոգնածության պարագայում, ախտաբանական հիշողությունը կարծես հեղեղում է գիտակցությունը, ինչպես
Ֆրեյդն է ձևակերպում եւ մարդուն դնում ոչ նորմալ իրավիճակների, ախտաբանական իրավիճակների մեջ։ Օրինակ, փոքրիկ երեխան, որ տան գորգի վրա կենտրոնացված խաղում էր իր համակարգչով, հանկարծ շուռ գալով դեմ առ դեմ հանդիպում է իրենց տանը ապրող շան բացված երախին։ Մի պահ կարող է սարսափ զգալ, բայց հետո երկրորդ վարկյանին հասկանում է, որ իրենց տան շունն էր, որին ինքը հեծնում է, խաղում է նրա հետ, ականջներն է ձգում, մոռացավ այս վախը, անցավ։ Սակայն պարզվում է, քնած ժամանակ կարող է մղձավանջային այդ դրվագը հանկարծ երազի մեջ գալ եւ երեխային բարդ վիճակի մեջ դնել։ Հմուտ հոգեբաններն ու հոգեբուժները կարող են ծնողների հետ զրուցելով, երեխայի հետ շփվելով գտնել ախտաբանական հիշողության օջախը, այն արգելափակել, հետո նաեւ սուբլիմացնել, փոխակերպել։ Տարիներ առաջ ուսանողներ ունեինք, որոնք սիրահարված էին։ Անցել էին տարիներ, հանդիպեցի Երևանի փողոցներից մեկում, ուրախացա, որ միասին են, հետաքրքրվեցի, երեխաներ կան թե չէ, միմյանց նայեցին, կողմերից մեկն ասեց, որ դեռ չեն ամուսնացել։ Զարմանալի էր, բայց երբ հետո առիթ եղավ նորից զրուցելու նրանցից մեկի հետ, ասեց, որ մյուս կողմը սիրում էին իրար, ուզում էին ընկերություն անել, բայց երբ հարցը հասնում էր ամուսնություն կնքելուն, մյուս կողմի մոտ ինչ-որ վախեր էին իհայտ գալիս, չէր սիրում այդ վերջին քայլին գնալ։ Խորհուրդ տվեցի հոգեբաններին դիմել եւ պարզվեց, որ այդ կողմերից մեկի մոտ, ով խուսափում էր ամուսնությունից, ընտանեկան, սեփական, հայրական, ընտանեկան միջավայրից եկող ախտաբանական որոշ հիշողություններ են եղել, ապրել ընտանիքում, որտեղ փոխադարձ վիրավորանքներ, վեճերը, կոնֆլիկտները եղել են առօրյա իրողություն։ Իհարկե մարդը գիտակցում է, որ բոլոր ընտանիքները չէ, որ այդպիսին են, բայց անգիտակցական, ենթագիտակցական մակարդակում այդ հիշողությունը որոշակի իրավիճակում ազդում է նաև մարդու վարքի վրա։ Կան նաև, ինչպես Ֆեխներն էր նկատում, թույլ գրգիրով ինֆորմացիաներ կամ չգիտակցված զգայություններ։ Վստահ եմ, ունկնդիրներից բոլորի մոտ էլ եղել են իրավիճակներ, երբ հայտնվելով մի ուրախալի միջավայրում, այնուամենայնիվ մարդը դժվարանում է ինտեգրվել, չի ուզում այդտեղ մնալ, այդ քեֆ ուրախությանը մասնակցել, փորձում է առիթ գտնել հեռանալ։ Ինչու՞։ Ու պատճառները տարբեր կարող են լինել։ Կարող է լինել, օրինակ, ստամոքսի անգամ խանգարված լինելու հանգամանք, ստամոքսի հետ կապված խնդիրները, որտեղ այնքան չի ցավը, որպեսզի գիտակցվի, բայց միևնույն է, այդ տհաճ տրամադրությունը ազդում է մարդու վարքի վրա, չի ուզում իր սիրած կերակուրը այդ պահին եւս համտեսել։ Կամ ներս մտնելիս մեկի անբարացկամ հայացքներ նկատել, երկու հոգի զրուցում էին, իրեն նկատելուց հետո ծիծաղեցին, հայացքը թաքցրեցին։ Նու փորձում է դուրս մղել, որ դա իրեն չվերաբերող հանգամանք էր, ինքը չի էլ ճանաչում այդ մարդկանց, բայց միևնույն է, այդ փոքրիկ դրվագը սկսում է ենթագիտակցության մեջ որոշակի գործառույթներ իրականացնել եւ ազդել գիտակցական վարքի վրա։ Իրավիճակներ են լինում, երբ միջանցքում երկու հոգի զրուցում էին, ականջի ծայրով, աչքի փոչով նկատել են, որ մի զույգ էլ կողքից զրուցում էր, բայց հարց են տալիս, ովքեր էին, ինչ էին զրուցում, դժվարանում են կռահել։ Սակայն երբ շատ պետք է այդ իրավիճակը վերարտադրել, կարող է տեսագրման ճշգրտությամբ վերարտադրվել մարդու գիտակցության մեջ, թե ովքեր էին զրուցողները, ինչի մասին էին խոսում։ Կան նաև մոռացված գաղափարներ։ Մենք գիտակցության ֆոկուսում պահում ենք կիզակետում այն գաղափարները, այն ինֆորմացիաները, որոնք մեզ պետք են տվյալ պահին ծրագրեր իրականացնելու համար։ Օտարլեզու է սովորել մարդը, բայց երկար ժամանակ չի օգտագործել այդ օտարլեզուն եւ վստահ է, որ մոռացել է 90%-ով։ Սակայն երբ փորձում է երկրորդ օտարլեզուն սովորել, կամա-կամա այդ առաջին օտարլեզուի սխեմաներն են գալիս առաջ, երբ փորձում է նոր օտարլեզվով նախադասություն կազմել։ Մի տարիներ առաջ հետաքրքիր պատմված կարդացի մեր գիտական հանդեսներից մեկում, որտեղ պատմում էր, որ Մեծ Բրիտանիայում մի մեծահարուստիկին արդեն ծերացել, զարամել էր եւ մահկանացում կնքելու գործընթացների մեջ էր։ Զավակները, հասկանալով, որ տատիկը արդեն զառանցում է, հոգեորական էին հրավիրել, որպեսզի վերջին հաղորդությունը տա։ Իդեպ բավականին նաեւ տարակուսած էին, քանզի տատիկը զառանցում խոսում էր մի լեզվով, որը իրենք չէին հասկանում։ Ի վերջո զարմանքն ավելի խորացավ, երբ հոգեորականը նույն անհասկանալի լեզվով սկսեց հաղորդակցվել տատիկի հետ։ Երբ արդեն տատիկին հուղարկավորել էին, հոգեորականին հարցուփորձ արեցին, թե ինչ էր խոսում տատիկի հետ, զարմանքը էլ ավելի խորացավ, քանզի հոգեորականն ասեց, որ նրանց տատիկը իր հայրենակիցն է, երկուսն էլ հայեր են եղել։
չգիտեին, որ իրենց տատը հայկական ծագում ունի։ Համապատասխան առողակարգերից հետո, երբ արդեն բացում էին արխիվի թղթերը, կտակ եւ այլն, պարզվեց, որ տատը իր ծնողների կենսաբանական զավակը չի։ Բրիտանական այս զույգը 20-րդ դարասկզբին, առաջին համաշխարհային պատերազմի տարիներին հայտնվել է Օսմանյան կայսրությունում, Թուրքիայում եւ Ստամբուլի ամերիկյան որբանոցում, իսկ զույգը երեխա չեր ունենում, որոշել են որթեգրել ցեղասպանության զոհ դարձած ծնողների երեխաներից մեկին։ Այս աղջնակին տարել են Բրիտանիա, նա այլ 3 տարեկան է եղել, այլևս չի շփվել իր հայրենակիցների հետ, մոռացել է այն լեզուն, որով երբևէ առաջին բարերն է ասել իր ծնողների հետ շփվելիս։ Բայց արդեն մահվան մահճում, երբ ուղեղի կեղևը հանգել էր եւ որը պատասխանատուն է գիտակցական գործնեության, բայց ենթակեղևը դեռ ակտիվ էր, սկսել էր արտաբերել բարեր, նախադասություններ, որոնցով երբևէ առաջին հաղորդակցման իր գործընթացներն է իրականացրել։ Հետևաբար պարզում է, մեր հոգեկանը շատ ավելի հարուստ է, քան մենք կարող ենք առաջին հայացքից պատկերացնել։ Դիսկրիմինանտ հաշվելու բանաձևը շատեր է գուցե հոգեբանության հումանիտար հասարակագիտական ֆակուլտետներում մոռացած կլինեն, բայց երբ խիստ պետք է այդ բանաձևը խնդիրը լուծելու համար 2-3 օր չարչարվելուց, խզբզելուց հետո կարող է ի վերջո մարդը այդ բանաձևը վերիշել։ Թեև մի հետաքրքիր գործիքակազմ էլ կա, որ հատկապես ֆրանսիական, նասիական դպրոցի ներկայացուցիչներն էին օգտագործում, հիպնոսն է։ Մարդը մոռացել է կամ կողքի զրույցը չի հիշում, երբ հիպնոսի մեջ են դնում եւ ստիմուլը ուղղում են ենթագիտակցականին, պարզում է շատ լավ էլ գիտի այդ բանաձևը, գիտի ովքեր են, ինչ են զրուցում, պարզապես գիտակցության փաստ չեն դարձել, որովհետեւ ուշադրության կենտրոնում չեն հայտնվել կամ պարզապես մոռացվել են։ Կան նաեւ արգելված գաղափարներ մեր ենթագիտակցականում, կան արգելված գաղափարներ, դուրս մղված գաղափարներից բացի։ Հայկական մի ասացված կա, արգելված պտուղը քաղցր է։ Շատերը նկատած կլինեն, որ մարտ ամսվա երկրորդ կեսին մեր բարեկամ երկրի շատ ներկայացուցիչներ Իրանը նկատի ունեմ Երևանում նշում են իրենց նոր տարին ավանդական։ Նախ իհարկե Հայաստանը հյուրընկալ երկիր է, դրա համար են գալիս, բայց բացի այդ Հայաստանում կան շատ արգելքներ, Հայաստանում բացակայում են շատ արգելքներ, որոնք Իրանում գործում են, ինչպես օրինակ հասարակական վայրերում ազատ հագուստով զբոսնելը կամ ալկոհոլային խմիչքներ օգտագործելը։ Եթե Իրանում դրանք որոշակի ֆիզիկական եւ նյութական պատժի են ենթակա, ապա Հայաստանում որևէ արգելք չունեն։ Եվ երբեմն այդ վարկը դրսևորվում է ավելի մեծ ծավալով, քան նորմալ իրավիճակներում կարող էր դրսևորվել։ Հաճախ ուսանողուհիները մեկ մյուսին հանդիմանում են, որ մարզից Երևան եկած աղջնակը կարճ, այսպես ասած, մինի յուբկայով է հանրային վայրերում հայտնվում։ Իհարկե գյուղում չէր կարող, որովհետև հորեղբայր կա, քավոր կա, եղբայր կա եւ այլն, բայց Երևանում, որտեղ այդ արգելքները չկան, կարող է նաեւ դրսևորվել այդ արգելված գաղափարի ռեալիզացման վարկ։ Երջապես կան ավտոմատացված, որ իդեպ դրանք ավելի շատ են, քան այս սլայդի վրա թվարկվածները, բայց ավարտենք այդ թվարկումը ավտոմատացված գործողությունները վերահսկող հոգեբանական կամ հոգեկան մեխանիզմների մեկնաբանությամբ։ Դրանք վերաբերում են նաև ինտելեկտուալ գործառույթները իրականացնող մեխանիզմներին։ Երեխան, որը առաջին անգամ պարի պարապմունքի է գնացել եւ բալետմեստերի խորհուրդներն է իրականացնում, իհարկե չի կարողանում դրսեւորել պլաստիկ շարժումներ։ Շարժումները պլաստիկ չեն, ներդաշնակ չեն, որոշակիորեն դանդաղկոտ են, բայց եթե այդ շարժումները նա կրկնես 4 անգամ, 5 անգամ, 500-րդ անգամ, այլևս երաժշտությունը միացնելիս, գրեթե չի էլ մտածում, թե ինչպիսի շարժումներ է իրականացնում։ Ավելին, անցնում է դա ենթագիտակցականի վերահսկողության տիրույթ, որը որոշ գնահատականներով մոտ 4 անգամ ավելի արագ է գործում, քան գիտակցական գործառույթներն են, եւ ժամանակ ու հնարավորություն են ունենում այս անգամ կրեատիվ ստեղծագործական մոտեցում դրսեւորել այդ բարի մեջ ինչ որ շարժումներ ավելացնելու իմաստով։ Նույնը կարելի է նկատել սպորտսմենների վարքի պարագայում։ Շատերը կարծում եմ սիրում են մենապայքարային սպորտի ձևերը եւ պատկերացնում են ինչ բան է նոկաուտը։ Արտաքին հարվածից գանգատուփը կտրուկ շարժվում է եւ հարվածում է ուղեղին, կեղևին։ Ուղեղը ունի պաշտպանական ռեակցիա։ Այդ իմպուլսների փոխանցումը մի պահ դադարում է, այսպես ասած, ապահովի չգցում է։ Անգիտակից վիճակում է հայտնվում սպորտսմենը, բայց մինչև նա վայր կընկներ, հասցնում է մի երկու պաշտպանական ու հարձակողական շարժումներ իրականացնել, որից հետո նոր վայր է ընկնում։ Ինչու՞։ Որովհետեւ գիտակցականին բնորոշ է գործնեության ընթաց
եղանակը, մարդը քնած է, գիտակցությունը անջատված է, մարդը ուշագնաց վիճակում է, ուրեմն գիտակցությունը չի աշխատում, բայց քանի դեռ նա կենթանի է, ենթագիտակցականի շերտը ակտիվ է, ու քանի որ այդ գործողությունների վերահսկողությունը ավտոմատացվել, իջել էր ենթագիտակցականի վերահսկողության տիրույթ, ինքնաբերաբար կրկնվում է համապատասխան միջավայրում։ Մի հետաքրքիր անեկդոտ կա այս կապակցությամբ, հումորային մի պատմություն, տիկինը գնում է դատարանում ապահարզանի հայցադիմում ներկայացնելով։ Դատավորը հետաքրքրում է, ինչու է ուզում տիկինը ամուսնուց բաժանվել, ասում է, գիտեք, իմ ամուսինը մի շատ վատ սովորույթ ունի, նա քնած ժամանակ երազում կռիվ է անում։ Դատավորը զարմանում է, ասում է, տիկին, այդ թերությունը շատերի մոտ կա, ինձ մոտ էլ կա, երբեմն անգամ պատահում է, որ մղձավանջային երազ տեսնելիս իմ օջախում հայուախոսություն էլ անեմ, բայց բարեբախտաբար տիկինս այնքան խելամիտ է, որ դրա պատճառով ապարզանի հայցադիմում չի ներկայացնում։ Ապարզան ներկայացնող տիկինն էլ մեկնաբանում է իր դիրքորոշումը, ասում է, եթե դուք էլ իմ ամուսնու պես բրոնզկամարդի գծով աշխարհի չեմպիոն լինեիք, իմ վիճակը լավ կհասկանայիք։ Այս հումորի իմաստն այն է, որ այդ ավտոմատացված գործողությունները անցնում են ենթագիտակցականի տիրույթ և որոշակի իրավիճակներում կարծես անգիտակից ձևով են իրականացվում, թեև մենք քիչ առաջ նկատեցինք, որ միևնույն է, դրանք իդեպ ընդհանրապես անգիտակցականում եղած մեխանիզմները կարելի է ևս երկու մասի բաժանել, մեխանիզմներ, որոնք ընդհանրապես չեն գիտակցվել, ինչպես օրինակ բնածները, և մեխանիզմներ, որոնք երբևէ գիտակցվել են, հետո են անցել անգիտակցական, ենթագիտակցականի, ավելի կոնկրետ ենթագիտակցականի տիրույթ։ Այդ նույն ենթագիտակցականի ու գիտակցականի կապով դերևս կարելի է բացատրել նաև շատերին հետաքրքրող ինտուիցիայի երևույթը։ Իհարկե ինտուիցիայի վերաբերյալ տեսությունները շատ են, մեր ժամանակի սահմանափակությունը թույլ չի տա բոլորի մասին խոսել հանգամանալից, ինչպես օրինակ զգայական մեկնաբանությունները կամ զգայական ինտուիցիայի տեսությունները, ինտելեկտուալ բանական ինտուիցիայի, ռացիոնալ ինտուիցիայի մեկնաբանությունները, ինչպես օրինակ Դեկարտի մոտ է, կամ սիմպաթիկ ինտուիցիայի ըմբռնում կա, ինչպես Անրի Բերգսոնի մոտ է ֆրանսիացի մտածող, բայց ընդհանրական առումով, ինչ բան է ինտուիցիան։ Եթե ընդհանրական մի սահմանում տանք, ապա ինտուիցիան կարելի է մեկնաբանել որպես առանց գիտակցված տրամաբանական կշռադատությունների հետևողական շղթայի խնդրի լուծմանը, գիտելիքի բացահայտմանը հասու լինելու սուբյեկտի ճանաչողական կարողություն։ Ու կրոնափիլիսոփայության ներկայացնել էլ դա հայտնության տեսության շրջանակներում կարող են բացատրել աստվածային նախախնամությամբ, հավատի ուժով, այդուհանդերձ ինչպես կարելի է բացատրել ժամանակակից գիտության ձեռքբերումները նկատի ունենալով։ Ինտուիցիան, մեկ անգամ էլ կրկնեմ, առանց գիտակցված տրամաբանական կշռադատությունների հետևողական շղթայի գիտելիքի բացահայտմանը, խնդրի լուծմանը հասու լինելու սուբյեկտի կարողությունն է։ Բանն այն է, որ մեր մտածողությունը այս սխեմայի վրա կնկատեք, կատարվում է մասամբ գիտակցության և որոշ մասով էլ նաև ենթագիտակցության մակարդակում։ Մտածական այն սխեմաները, որոնք կրկնվել են բազմաթիվ անգամներ, հայտնվում են ենթագիտակցականի վերահսկողության տիրույթում։ Այդպես կարելի է բացատրել անգամ կրճատ մտահանգումների տրամաբանական երևույթը։ Օրինակ, որևէ մեկն ասում է, Կիրակոսը ուսանող է, ուստի պարտավոր է բարեխղճորեն հաճախել պարապմունքների։ Ունկնդիրներից հազիվ թե մեկը գտնվի, որը հակառակը կպնդի կամ կասկածի տակ կդնի այդ դրույթը։ Կիրակոսը ուսանող է, ուստի պարտավոր է բարեխղճորեն հաճախել պարապմունքների։ Բայց ես չասացի այն սիլոգիզմի մեծ նախադրյալը, որը պնդում էր, որ բոլոր ուսանողները պարտավոր են բարեխղճորեն հաճախել պարապմունքների, որին հետևեր փոթքեր նախադրյալը, Կիրակոսը նույնպես ուսանող է, հետո նոր եզրակացություն, հետեաբար նա եւս պարտավոր է բարեխղճորեն հաճախել պարապմունքների։ Ինչու առանց առաջին նախադրյալի միևնույն է փոխմբռնումը նախադատողություններն արտաբերողի մտահանգումը ներկայացնողի եւ ունկնդիրների միջև փոխմբռնումը կայացավ, որովհետեւ ունկնդրի ենթագիտակցության մեջ այդ պակասող էլեմենտը եկավ գումարվեց լեզվական միջոցներով ամարագրված հատվածին և մտահանգումն ամբողջացավ։ Մտածական գործընթացը սկսվելով գիտակցական մակարդակում երբեմն անցնում է ենթագիտակցության տիրույթ։ Օրինակ, մարդը երեկոյան չի կարողանում խնդրի լուծել, մտածում է, որ առավոտյան կարթնանա, թարմ ուղեղով կանրադառնա խնդրին և լուծումը կստացվի։ Իհարկե, առաջին գործոնը, որ մարդն ավելի թարմ ուղեղով է մտածում առավոտյան, բնական է, բայց պարզում է, քնած ժամանակ ենթագիտակցությունը պարապ չի մնացել։
նա այդ շրջանը հոգեբաններն անվանում են ինկուբացիայի, մտքի ինկուբացիայի շրջան։ Նա հունցել է այդ խմորը, որը արդեն պատրաստվել է, այսպես ասած, եզրակացություն թխելու համար։ Այդ շրջանում, երբ գիտակցությունը այլևս դրան չի անդրադառնում, միևնույն է, ենթագիտակցությունը օգտագործելով մոռացված գաղափարները, օգտագործելով թույլ գրգիրով ինֆորմացիաները, օգտագործելով նաև այս մտածական ավտոմատացված գործողություններն իրականացնելու իր կարողությունները, հունցել է այդ խմորը, պատրաստել է արդեն եզրակացության համար։ Եվ առավոտյան C-կետում հանկարծ մարդը լուծումը գտնում է եւ մի հարցականի առաջ կանգնում, ինչպես է որ A-կետից անցավ C-կետը։ Երբ պետք է արդեն բացատրել, թե A-ի եւ C-ի միջև ինչ կապ կա, այդ դեպքում արդեն ենթագիտակցական մակարդակում եղած կռահումները վերբալիզացվում, օբյեկտիվացվում, առարկայացվում են, նաև զրուցակցի համար հասկանալի դառնալով։ Հայտնի են գիտության պատմության մեջ հայտնագործություններ, ինչպես օրինակ Մենդելեևի պարբերական աղյուսակի կապակցությամբ են ասում, որոնք կատարվել են անգիտակից, օրինակ քնած վիճակում, երազատեսության մակարդակում։ Արդյոք դա իրացիոնալ եւ այսպես միստիկ երևույթ է։ Կարծում եմ ոչ, որովհետեւ Մենդելեևը առաջին անգամ քնած ժամանակ չէր, որ մտածել էր իր պարբերական աղյուսակի էլեմենտները դասակարգելու խնդրի շուրջ։ Ամբողջ կյանքում մտածել էր դրա վրա, երբ նրա գիտակցությունը հանգստանում էր, ենթագիտակցությունը մշակում էր խնդիրը եւ արդեն արտնացած տիրոջը փոխանցել է լուծումը։ Այդ նույն սկզբունքով կարելի է բացատրել նաև մասնագիտական ինտուիցիան։ Իհարկե, հիվանդությունը ախտորոշելու համար այսօր բժշկագիտությունը շատ լուրջ գործիքակազմ է առաջարկում, ինստրումենտներ է առաջարկում, բայց դրանց բացակայության դեպքում երբեմն փորձառու բժիշկը մարդուն արտաքին զննությամբ արդեն իսկ կարող է որոշակի հիպոթետիկ մակարդակում ախտորոշում տալ։ Կամ փորձառու քրեական հետախույզը փողոցում քայլող մարդու հայացքի շարժուձևից կարող է կռահել այդ մարդու մտադրությունները, ինչու որովհետև նրա կենսափորձը, նրա գիտելիքները այնքան են, որ ենթագիտակցական մակարդակում դրանք շատ արագ մշակվելով կարող են որոշակի եզրահանգումներ առաջարկել։ Անգիտակցականի ու գիտակցականի լեզվի եւ գիտակցականի հետ կապված որոշ խնդիրների էլ կանրադառնանք մեր հաջորդ դասախոսությունների ընթացքում։